Ունեցավ Հայաստանի Հանրապետական Կուսակցության հերթական գործադիր մամլինիստը եւ նիստը Բարեսկուսակցության նախագահ Սերժ Սարգսյանը իսկ քննարկվեցին երկու սերժական հարցեր, ինչպես նաեւ արտաքին քաղաքական հարցեր մեր կուսակցության գործունեությունը կապերը օտարերկրյա կուսակցությունների հետ, քանի որ տեղական ինքնակառավարման մարմինների ընդդիմություններ են եւս մեկ անգամ քննարկեցինք մեր կուսակցական գործընկերների շանսերը, ընդրությունների իրավիճակը, քանի որ այս կիրակի միշարք համայնքներում 300-ից ավելի համայնքներում տեղի ունենալու ընդրությունների համայնքապետը և մոտ 70% մեր տեկնացումներ առաջադրված։ Ամեն ինչ գնում է իր հունով, նորմալ, և իսկ ինչ վերաբերում է արտաքին քաղաքական զարգացմանը, դուք արդեն տեղյակ եք Հայաստանի Հանրապետության նախագահի հայտարարություններին, թե Հայաստանի Հանրապետական Կուսակցության ներկայացուցիչներին, ովքեր որ ազգային ժողովում են, մեր հայտարարությունը երեք հնարավորություն ենք ունեցել լուսաբանելու ողջ միստը։ Մենք քննարկել ենք, որ քանի որ Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը Եվրոպայի ժողովրդական կուսակցության լիարժեք անդամ է և Եվրամիության ոչ անդամ երկրներից ամենաբարձր կարգավիճակ ունեցող քաղաքական ուժերից մեկն է, ապա այևս մեկ անգամ պետք է վերահաստատեմ, որ մենք պատրաստ ենք Եվրոպայի ժողովրդական կուսակցության հետ խորը համագործակցել, սակայն բնականաբար մեր արտաքին կուսակցության քաղաքականության պատասխանատուները ներկայացրել են, ես էլ ինքս այդ վերջին հանդիպան ընթացքում մեր գործընկերներին ներկայացրել ենք, որ մենք գտնում ենք, որ այն սիմպոզիումներին կամ այն կոնֆերանսներին, որտեղ որ կլինի ադրբեջանական կողմը, բնականաբար մենք դրան շատ բացասական ենք վերաբերում և ևս մեկ անգամ վերահաստատվեց այն կարծիքը, որ սա ընդամենը քաղաքականության սկիզբն է և բոլոր ոլորտներում, բոլոր մակարդակներում լինի դա գործադիր, այսինքն պաշտոնական դիվանագիտություն, խորհրդանական դիվանագիտություն, բնականաբար կուսակցական դիվանագիտություն, եթե այդպեսին կարելի ասել, կուսակցական կապեր արտաքին, բնականաբար հայկական կողմերը անկախ իրենց զբաղեցրած դիրքից պետք է շատ հստակ ներկայացնեն Ղարաբաղյան հիմնարարի բունեությունը, Ադրբեջան պետության ֆաշիստական դերակատարումը և Հունգարիայի իշխանությունների ակահումանիստական և բրդումուկ առաջացնող քայլ։